դու իմ գարնան առավոտ, ինչպես կանչեմ քեզ հիմա, դու հարազատ, սրտիս մոտ, ինչպես կանչեմ քեզ հիմա, եւ դու ոսկի իմ ամառ, հրանման հրավառ, ամռան կեսօր դու իմ տոթ, ինչպես կանչեմ քեզ հիմա։ Եվ դու ոսկի իմ աշուն, աշնան մրգի պես հասած, անուշացած մրգի հոտ, ինչպես կանչեմ քեզ հիմա։ Դուք բոլորդ հեռացել, մնացել եմ հիմա ծեր, եւ իմ սրտով արյունոտ, ինչպես կանչեմ ձեզ հիմա։ Ահա սրտին իմ արդեն մոտեցել է մի պառավ ու բերել է մահվան բոթ, ինչպես կանչեմ ձեզ հիմա։ Նորից անմար կարոտով, գգվանքների ու հրի, դու եկել ես տեսնելու քաղաքները Նաիրի։ Անհրապույր ու կանաչ քո աչքերը մեռելի, ցանկությունով հրահրված, անհագ վառվել են էլի։ Դու անցնում ես ու տեսնում քաղաքները հիմա այն, որոնց տեղ խոտ է բուսնում, երբ դեռ ապրում էր Արան։ Այլ է աշխարհը հիմա, այլ է հիմա Նաիրին, ոչ մի արքա էլ չկա, որ չտրվի քո հրին։ Մտիր ակումբը հիմա, մտիր թատրոն ու կաֆեն, հազար արքա ու Արա կհանդիպեն ժպտադեմ։ Ոչ վեճ է էլ հարկավոր, ոչ պատերազմ մահառիթ, արքաների համար նոր բավական է մի ժպիտ։ Միայն ակնարկ մի թեթև և կտրվեն նրանք քեզ, քո հմայիչ ու անթև տարփանքներին առակես։ Կգան մեկ-մեկ ու սիրով ու կտանջես նրանց դու, անհագ կրքի ու սիրո նիզակներով քո հատու։ Եվ այնպիսի տարփանքներ նրանք կտան հիմա քեզ, որ կամոքվի քո հոգին կարոտանքից սիրակեզ։ Բայց կլինի մի գիշեր ու հմայքով նաիրյան կբարձրանա մշուշից մանկաժպիտ քո Արան։ Նորից հոգիդ անսփոփ կարոտանքով կվառվի ու սարսափով միանոք նորից կելնես դու կռվի։ Եվ որպեսզի չտրվի նախտաժետ քո հրին, ոտքի կելնի նրա հետ հազարամյա Նաիրին։ Եվ դաշտերում Նաիրի կպարտվի նորից նա, կնահանջե զորքը հետ, երկիրը քեզ կմնա։ Նա կմեռնի որպես զոհ, բայց չես հաղթի դու նրան։ Դառն է խորհուրդը սիրո, շամշոտաշուրթ Շամիրամ։